Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը իր դերակատարումը ավարտված է համարում հունիսի 23-ին Բաղրամյան պողոտայում լրագրողների նկատմամբ ոստիկանության կողմից բռնությունների քննության առումով։ Նա հանդես է եկել հայտարարությամբ եւ ավելացնելու ոչինչ չունի։ Կարելի է կներակնկալել ավելի խիստ պատիժներ առանձին անձանց վերաբերյալ, բայց ինչպես գիտեք, կամ որոշակի արդեն պատասխանատվության ենթարկված ոստիկաններ։ Թե ինչպես են փոխածուցվելու լրագրողներին հասված վնասները օմբուդսմենը տեղյակ չէ, ունի միայն տարբերակ։ Պետական մարմինը կարող է ինքը փոխհատուցել, հետո մտնել իր իսկ աշխատողից պահանջել այդ մարմինը։ Արտաքին գործերի փոխնախարարն էլ կառավարության իստից հետո անդրադարձավ Ղարաբաղի ադրբեջանական շփանգծում առկա լարվածությանը, նշելով, որ Ադրբեջանը այդպիսով փորձում է շանտաժի ենթարկել թե հայկական կողմին, թե ԵԱՀԿ միջնորդներին։ Լարվածության պահպանումը անհրաժեշտ է միայն մեկ բանի համար՝ ստեղծել պատկեր Ադրբեջանի ժողովրդի մոտ, որ կա արտաքին թշնամի։ Ինչպես ամեն շաբաթ, այնպես էլ այս անգամ գործադիր մարմնի նիստից հետո նախարարների մեծ մասը հեռացավ հետամուտքով, մի մասն էլ ուղղակի խուսափեց հարցերից։ Նրանցից մի քանիսից միայն հասցրինք հետաքրքրվել, ինչպես եւ որտեղ են անցկացնելու հանգիստը։ Միգրացիոն ծառայության պետը չի ունենա ամառային հանգիստ, նա նախընտրում է հանգստանալ ձմռանը, սիրելի զբաղմունքը լեռնագնացությունն է։ Ձմռանը երբ որ մինուս 20 աստիճան է լինում եւ ձյան հաստությունը շերտի կարող է 1 մետր լինի սարի վրա, այդ ժամանակ նույնպես յուրաքանչյուր շաբաթ ես դրանով այդ հիվանդությամբ չակերտավոր տարապում եմ։ Նա կոչ արեց երիտասարդությանը հետևել իր օրինակին եւ ևս վարակվել այդ հրաշալի հիվանդությամբ, անտեսելով անգամ 40 աստիճան ամառային տապը։